Când avem ceasul este Hristo, tu ca să mă-mi ia. Ia. Aminur tanu mec, beru mec. Ia. O maravut i ziri cu net gorzi vraia, dar zercec talis. Toșacaru când ne chem, tu e ca așca temeli. Așca temuri de zahăr mari nalog ne repat vem. Morcur, ca achi kentronu met gorzi ci arbum. Beri câțezi ca achi zdurs, ești ciolere. Înci men cu cazinonele nu-i șcala i tache încă, nu? Am o tine la bana eli. În ori înghiru is harț numa, ac ce asmet nor gorzit meci vonces, azi tu, tu, tu. Satani a gange hul mi amisa gorciune. Ճգնաժամը Հայաստան չի մտնի, ախորժակներիդ քացախ, լավ ասեցին կարող ա մտնի դուս գա, դո չէ, Հայաստան հետ ով ա տենց մտնում ու շուտ դուս գալիս, մտնում հարմարվում լրվում են, հիմի վախր կլիենտներն է կլիենտ չեն, տարիներով սպասես չեն գա, կամ էլ գալուց որակով ապրանք ուզողնով ա, Հենա են ճահելին են, անորակ ապրանքին են վազում, անճաշակներ։ Հայմարդ հիմիկ վասերունդ ախր աշխատ էլ չի գիտի։ Առաջ ոնց էր գալիս էին, մոտենում էինք, ծանոթանում էինք, կյաբապխանա վետերոգ էին գնում։ Բա ոնց սկսում էինք անեկդոտներ իրար պատմել, ասել, խոսալ, ծիծաղել, դո չարենց ու շիրազ էինք արտասանում։ Հետո ինչքան փող մեզ էին տալիս, այդ քանի գյորը իրանց էինք։ Չէ, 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 ախր հիմիկվա սերունդը հեչ աշխատել չգիտի, հա, բայց դե իրանց դրել եմ չգիտեմ, պրոֆեսիոնալի տեղ, մենակ մի բան գիտեմ, հես այս կողքից ջահելը, ուրեմն հեռախոսի մեջ, մի հատ ավտոմատ, այդպես տեքստա ձայնագրել, չորրորդ զանգից հետո միանում ա, բարև ձեզ, ես տվյալ պահին անհասանելի չեմ, ուղղակի ծով եմ զբաղված, ինձ զանգվեք մի 5-6 րոպեից հազիվել պրծածելն եմ։ Են օրը մեկն եկավ, մի հատ սս տնտղեց մեզ բոլորիս, գինը իմացավ, մոտեցա թե լսեք, ես չեմ հասկանում դուք այս կայանց տոների արդիվ, գարնանային զեղչեր չունեք, Վայ ասեցի ցավը տանեմ, դո գարնանային զեղչեր էլ ունենք, բոնուս էլ կա, պետ պատվերել ունենք, եթե նախարարությունից դուղ բերեք։ Հետո ձեզ ուշադի նայեցի այմարդ ասում, ես մարդ ու դեմքը որ դեից այն ստանուտ, մեկ էլ հիշեցի, այմարդ, իրեք որ առաջ տելիվիզրով եմ նայել սրան, խորդարանում ազգային ժողովի պատգամավորա։ Ուրեմ եմ մեկի հարցին էր պատասխանում, թե ես խեղջ ժողովրդի վիճակը ինչ պտի նիսա, թե լսեք, մի բանի անունը, որ ժողովրդա, դրա խեղջը չի լնում, դու նայեցի ասում, եղբայր, կեզ համար 30% զեղջ կանել, նեղացավ, գնաց ես ճահելին տարավ, բա, տարավ ու 10 րոպից հետո հետ բերեց, Հասրանցը 10 րոպե ա, ավել չի կաշում։ Ես սերունդ էլ ախր սերունդ չի էլի, առաջ այմարդ ինչ-ինչ կլիենտներ կային, բոլոր ինտիլիգենցիա էր այմարդ։ Էլ ռեյսավիկներ, էլ ցեխավիկներ, հեմի ով որ փարոսից մի երկու կոպեկ նպաստաստանում, վրաս վրա ա տալիս։ Է, սրանք մինչև սովորեն ես կծերանամ, հիմա սա եկել ես կողքից ճահելը, Բա թե լավրծյա, մի հատ բան հարցնեմ, ես մեր հետին չի են անկողին պարկում ու փող տալիս, դրանք կնիք չունեն, ասի ծավը տանեմ, ամուսնանում են ինչի համար, են կնիքը, են պարաշուտի զապաս կնոպքի պես մի բանա, դունը պետի պաստայանի ունենա զապաս, որ պետք եղած վաղթ հուպտաս, ինչ անեմ, հացնել չորի հետ խարնվել ախեր, երգիրն էլ երգիր չի, մի կարքի եկամտաբեր գործ չկա, կանգնել եմ սրանց մեջը, հիմա դուք ինդ ինչ ասեք, ասեք, ինչ անեմ, չեմ մանում են, մի լիցել էլ կարտան էր ես, զահրմար պրսներ ես ամին։